ամուսնու կողմից, որ ակտուրս դստեր ամուսնու կողմից, որ նախին ամուսնու կողմից է եղել, որ երբոր ոգտու կողմից, նախին նշանածի կողմից։ 16 թվականի հանդիսացել են դեպքեր, երբ որ երբոր կողմից է դա իրականացրել, դստեր ամուսնու կողմից է իրականացրել, քրոջ ամուսինն է իրականացրել, այլն որ երբոր ոգտին ամուսնու ազգականը։ Եղել են նաև իրավիճակներ, երբ որ մարմնավաճառության զբաղող կինն է դիմել իրավաբան մարմիններին, հաճախորդի կողմից բռնաբարություն իրականացնելու առումով, այդ դեպքը գրանցվել է 2015 թվականին։ Երբ որ խոսվում է արդեն առանձին մարզերում և Երևան քաղաքում տեղի ունեցած վիճակագրության վերաբերյալ, այստեղ ներկայացված է Երևան քաղաքում և ԿԳԿ վարչությունում կնված գործերը։ Համեմատության մեջ նշեմ, որ մարզերում սեռական հանցագործությունների թվականակը համարյա թե կրկնակի անգամ ավելի շատ է, քան Երևան քաղաքում գրանցված է։ Չնայած ազգաբնակչության առումով մենք հավասար պայմաններում ենք գտնվում, այսինքն կարելի է փաստել այն, որ մարզերում սեռական հանցագործությունների թվականակը միանշանակ ավելի բարձր է, քան Երևան քաղաքում, ընդ որում Երևան քաղաքում գրանցվել են համարյա թե բոլոր այն հանցագործությունները, որոնք որ իրականացվել են համացանցի միջոցով, այսինքն հանրակավարը գործողությունների մասին է խոսքը գնում։